թերթ եք, ովքեր որ իհարկե դե հիմա դուք հին հայերեն չգիտեք, գրաբար չգիտեք, բայց Գրաբար Ահա։ կարողանում եք կարդալ։ Հին հայերենով ինչ որ մեկը կարողանում է կարդալ։ Եթե դրանից սովորել Շատ լավ կլինի, որտեվ ասում եք, որ շատ եք ուզում Լեոն սովորել, դա Իսրայելում է շատ ճիշտ սովորել, է։ այնտեղ հենց գրաբար է։ Շատ ճիշտ է։ Ու երեխաներ, մենք այս սարքի միջոցով հենց այդ ենք անում, մենք ցուցադրում ենք այդ գրքերը, լսում եք երեխեք։ Իդեմ վեց սարք։ Երեխեք, հա, սարք ինչ ենք տպագրությունն է երեխաներ։ Ամենաառաջին տեսակը, երբ ստեղծել են մեքենա, բարձր տպագրությունն է եղել գիրք տպագրելու համար։ Մեր Յոհան Գուտենբերգը, ով ընդհանրապես Եվրոպայում է առաջին մարդը, ով գիրք է տպագրել, իր Աստվածաշունչը տպագրել է հենց բարձր տպագրության սարքի միջոցով։ Տեսեք, այդ ձեր կլիշաները որ նոր տեսաք։ Իրենց վրա թանաք էր քսվում, թուղթը դրվում էր այդ կլիշեների վրա, հետո այսենց ուժի միջոցով, մամլիչի միջոցով, այսենց սև մեծ մամլիչը, որ այնտեղ տեսաք է։ Ահա, այ իրա միջոցով փայտը սեղմվում էր կլիշեների վրա ու կարողանում էին այդ կլիշեների թանաքը տառերով արտատպեին թղթի վրա։ Պատկերացրիք։